Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Զգացել ես, Երևանում քայլող մարդիկ իրար աչքով ֆառ են տալի մրոդին մլիցակատեր. Մեկ է թմը բժշկի, ասմը բժիշկ ճան, մի բան հարցնեմ էլ ես կարանտինը, կորոնա վիրուսը երբ կվերջանա, ասմը ցավը տանեմ, չգիտեմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում. Ասմը դևը հային ռուսին վրացում բռնումը, ես ռուսին ու վրացում սրազու ուտումը, հային էլ նկարումը ղրգումը Փաշինյանին. Ասմը ես հայ ժողովուրդը բաժանվում է երեք մասի. Բռնողներ, բռնվողներ ու բռնվողների վրա կայֆ բռնողներ. Հրա լավ մի քիչ հանդիս խնդարա, ոնց որ գժանոցից փախած ընես։ Հա, բա փախել եմ, որ քո մեր տեղ բացվի գնաս։ Որը ասում եմ, մեկ-մեկ ընես չար այլանդակ արնախում երեխեք են ռաստ գալի փողոցում, որ ուզում ես հորը հարցնես բրա, տես ինչ պարոդա։ Ես լեննագանցի Օնիկը ընկերների հետ նստած խմելուց են ըլլում, մեկել ես քյավարցի Վալոդը գալիս է, ես Օնիկը ֆռում ասում է, ծո Վալոդ ինչ խոր ջին է եղնիս, ասում է, էլ են չի խմարեմ ջինը, ասում է, ծո որդե արագի բութուլ բացինք հայտնվար։ Ֆրանսիա ծնված մեծացած թորը գալիս է Հայաստան տատուտուն ոբշեմ, տատուն տենում է փաթթվում, ասում է, բոնժու տատի, ասում է, բոնժը դու ես այ լակոտ։ Ասում է, ի՞նչ տարօրինակ բան է կյանքը, աշխատանք հանձնարարելուց, վարվում ենք ու հետ ոնց որ խելացին, բայց աշխատավարձ տալուց տալիս են ոնց որ տուպոյին կտան։ Աղբեր չէ, ինչ, ես իմ գործից գոհ եմ, աղբեր, նատուրի, ասենք մնացածը գործի չեն գալի, բացակային տալի, շեֆությունն ասում են, սնչի գործի չես եկե բան, ես որ եթում եմ, ասում են, հարա ես ի՞նչ լավա գործի ես եկե։ Ես մի պարավեն, մյուս պարավին հարցնում, ասում է, աղջի Վարդուշ, այդ Վալոդ հետ շատ ենք գոռում, հիստերիկացել, ասում է, աղջի հեչ ատամահանում, ասում է, ոնց աղջի, 88 տարեկանը ատամահանում, ասում է, պրոտեզները կուլա գնացել, նա զուգարանում նստած ատամահանում։ Մեկը գոռում է, Ալադին, Ալադին, ես մեկը սմարանգել, վատ ես արա, ինչ Ալադին, ասում, Ալա չեմ ասում Ալադին, ասում եմ, Ալադին, վլետա գալի, փախի։ Սմարդը գալի տունկն գան, ասում, կնիկ, բժիշ կնձի սպիրտ նշանակել, ասում, Ալը տուր եք թուղթը կարդան, վերցում կարդում, ասում, լավ ես մտածես, սպիրտ թե սպորտ։ Բժիշկի հիվանդին ասմա, կյանքում չգիտակցված քայլեր արել ես, ասմա չէ, ասմա իսկ ամուսնացած ես, ասմա դե նոր ասեցի էլի չէ։ Երբ տղամարդը շատ փող է աշխատում, ուզում է, որ լիքը կանանց հետ հանդիպի էլի, երբ կինն է շատ փող աշխատում, հասկանում է, որ առաս տղամարդը կարա գլուխանի։ Երկու ընկեր խոսում են, ես մեկը մեկին ասում է, արա ընկեր, այնուր կնգաս հետ խոսում էի, ասեցի կնիկ, չեմ ուզում էլի մենակ լինես կնիկս, ուզում եմ դաժե ընկերս լինես, ասում է, սուսպուս գնաց, խալաձելնիկի ծարաղը հանես, թթու վարունգը հանես, լցրես բաժակները ու սկսեց ընկերականով պատմել, թե ոնց է իր մարդուց զզվում։ Մեկը մյատ աղջիկը խոսցնում, ովշեմ բան ասում, դե արի ձևական բաների հետևից չընգնենք, ծաղիկներ, մոմներ, ռոմանտիկա, չգիտեմ ինչ, ասում, արի ամեն ինչ առաշտանք, էլ ինչ կլնի։ Ես աղջիկ ասում, համաձայն եմ, չել ժամանակը առաշտանք, բայց իմ ուզած չափով կլնի, ասում, այսինքն, ասում, դե այսինքն այնքան առաշտանք, որ գայեմ պահը, որ քեզ արդեն ռադ եմ արա իմ կյանքից։ Երկու ընկեր խոսում են, ես ասում, ապեկ կնգաս բրիլյանտի քարերով ոսկի մատանի եմ առել, ես մի շաբաթը հետս չի խոսում, ասում, ոնց որ այդքանից հետո հետը չի խոսում, ասում, դե բրա տենց էինք պայմանավորվել։ Կինը խաղողի պես սպանա, մշակում ես, դառնում է թույն գինի, անուշադրության ես մատնում, թթվում է վրետ, անտեսում ես, դառնում է չամիչ։
קום גירוי חוס מנסמה, אך צ'יין נעשמה. את מרת התחילה כזה ליאן נעשו. אסמה דס ועד שרשתם צ'ארץ אל ליאן נעשו. אסמה גירן גירו נעשמה, ארי גנן קאף אלי, אסמה צ'י, אסקי זניס נעדצה צן. אסמה לא, ארי גנן, אסמה צ'י, ארן ציז גנן, אסמה, ארס כי זבוס גנן, יש פוח צ'ונן. תראחצ'יק סייטוב חוסם אבורשם תודי סודי אסחצ'יק וזומה צרץ על נלצ'י גדין שאני אסמה לסיכן את הרי כנס אסמה קסנות שוטוב כלנם קסנינה אסמה וואטשי וואטשי לא ולינקנה וסתה חוסם אס אנגר אנגר ווס נהרנו מה אס סמייליק נאו ורקום אנגר ואימפת אסחנו מה סיום סלפיה אך צ'יקה תרון אוזמה לום קאצ על ניסאי טוב גרום אסמה לסיין ארץ את הארה צ'ר כאלו אוז'י מצ'ה אסמה הא, אורך אורך אסמה די אסנו לי תראה ז'רבומם תלן אך צ'קן אסמס הגרום אסור הנדי פנק אסמה לסישת שוק התומן את זמר אלי בריש כאל למדוס אסמה שנו לעבור ממזר ילך הנרצם וצים צוי קש אסמה בריש כין זן למען תקנות שס אסמה איראלן למען סבת תנן אלכן בור הארץ למסמה מאם, איס קרש תקנר את הרנומן? אסמה, הא, איהלכה אסמה, בורו ותברק פאפן תאיה כיס אסמר הרש תקס אסמה, פרס, אסה וגה דאיה כת כתרנין אסמה, פאפ, ואר כאינשה אסמה, תגס, ואר כאינה որ վերցնում ես ու սպասում ես, որ ես լավ ես ապրելու ու մեկ էլ հանգրծ հասկանում ես, որ լավ ապրում է իրեն վախտ, միջև վերցելը Հերախոսին SMS-ը գալիս Դավյալ բաժանորդը փորձել է զանգը արել ձեզ Տրվում պատասխանում է, բախի չզանգեց Մի խոսքով այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք Այո, ոչ What's wrong with that?